Պարոն վարչապետ, թույլ տաք առիթ օգտագործելով, էլի որտեվ երեկվանից բարձրացում են հարցը, հենց պարոնային առաջով, ինչ է գազի գինը թանկացել, գազի գնի թանկացումը նկատմամբ առօրության է նայում, հեղուկ գազի գնի մասին է, հեղուկ, որ գազի բաներում վաճառվում է, եւ այսօր մի որոշակի թերթեր դրան անդրադարձել են, սա ինքը սովորական պրոցես է, որը ամեն տարվա դեկտեմբերին դա տեղի է ունենում եւ որևէ արտառոց բան չկա, որովհետեւ կապել էին որոշակի հանգամանքները բենզինի գնի էժանացման հետ, որ թանկացնում է, որպեսզի դրա վաճառքը ապահովի։ Ինքը ընդամենը ճանապարհային Հասկացա, այդ ինչ տրամաբանություն է, բենզինի գինը Երեկվանից, այո, տենց մեծ աղմուկ է բարձրացվում, որ իհարկե ու այսօր դրա տարածումը շատ եղավ, մենք հստակ պարզաբանում ենք տվել, այսօր այդ առիթ օգտագործում, որ ամեն տարի Լարսը, երբ որ ճանապարհային հանգույցի խնդիր է ունենում, տրանսպորտային հանգույցները թանկանում են եւ ամեն տարի ինչ-որ նոր պատճառաբանություն է լինում, սովորական պրոցեսը ապրիլ, մայիս ամիս են էժանա, դեկտեմբեր ամսին թանկ է, եւ այստեղ որևէ ինչ-որ լուրջ պրոբլեմ գոյություն չունի եւ դեֆիցիտ եւս գոյություն չունի։ Չէ, դե այն ինչ որ նկարագրեցիք, արդեն լուրջ պրոբլեմ է, հարցը այդ չի, բայց դա խնդիր է, որ այդ թվում պետք է լուծվի տարածաշրջանային մեր հենց Այո, եւ եթե իմ նիստի սկզբում իմ ասած հարցի լուծման համատեքստում պետք է այդ հարցը լուծվի։ Եւ որպեսզի էլի մենք Հայաստանի Հանրապետությունը մատակարարումների տարբեր ուղիներ եւ տարբեր աղբյուրներ ունենա, այստեղ է հարցը։ Այսինքն պետք չի այդտեղ շատ բան փնտրել։ Եվ մենք պետք է գնանք այդ ճանապարհով եւ գնում ենք այդ ճանապարհով։ Եվ համոզված եղեք, մյուս տարի դեկտեմբերին էլ այդ հարցը չի լինի, որ ասում եք ամեն տարի դեկտեմբերին կլինի, մյուս տարի չէ, այս տարի դեկտեմբերին էլ չի լինի այդ հարցը, վստահ եղեք։